2021 թվականի հունվարի 1-ը, թե մինչև 2022 թվականի հունվարի 1-ը։ Մենք հնարավորություն ենք տալու միայն այն ապօրինի շինություններին, որոնք կատարվել են մինչև օրենքի ուժի մեջ մտնելը, իսկ օրենք ուժի մեջ կմտնի այն ընդունվելուց հետո 10-օրյա ժամկետում, այսինքն մենք կապել ենք այդ ժամկետը ոչ թե ինչ-որ ամսաթվի հետ, այլ օրենքի ընդունման հետ, որովհետև նաև շատ կարևոր է հասկանալ ինչ ժամկետներում և ինչպես կընդունվի այդ օրենսդրությունը։ Բայց կներեք, հիմա այս հայտարարությունը արեցինք, հիմա արդեն որոշ տեղերում որոշ մարդիկ բահերը վերցրել են, այ հենց հիմա եւ գնում ենք, դուք մոռացել եք ընտրությունների գիշերը ինչ էր տեղի ունեցել Երևան քաղաքում։ Ես համաձայն չեմ այդ մոտեցման հետ, ասենք մենք ամեն անգամ ուզում ենք փակենք, հետո էլի ճանապարհ ենք բացում, մի գիշերվա մեջ Աջափնյակի կեսը բան էին, խանութ էին սարքել, հետո ինձ ինչքան ջանք պահանջվեց, որպեսզի եւ ոստիկանության, քաղաքապետարանի, մյուս կառույցների տեսչական մարմինների բանի աշխատանքի կոորդինացման, որ ուժային ձևով բան անենք, չէ տենց չի լինի։ Ամբողջ խնդիրն էնա, որ մենք պետք է ինչ-որ հետին թիվ ֆիքսենք, որպեսզի մարդկանց մոտիվացիա չտանք։ Հիմա ձեր հայտարարությունից հետո մի քիչ լոբինգ կանեն, օրենքի ընդունումը կձգձգվի, էլ չեմ ասում, կդիմեն սահմանադրական դատարան, մի երեք ամիս էլ ընդեղ կգնա, Հայաստանի կեսը կլինի ապօրինի շինարարություն։ Այդ սխալ մոտեցումը։ Եթե մենք այս պայի դրությամբ արդեն լուսանկարած ունենք, պետք է ինչ-որ այլ մեխանիզմ դնել, թե չէ պատկերացնում եք, կարա ընթացակարգերով այդ օրենքը ինչ-որ մի ժամանակ հետո ուժի մեջ մտնի, ոնց ենք լուծելու այդ խնդիրը, խնդրեմ։ Պան վարչապետ, ներկայում գործում է օրենսդրություն, որը որոշակի պայմանների բավարարման դեպքում ապօրինի շինարարությունների օրինականացման մեխանիզմներ է իր մեջ պարունակում։ Եվ մենք այս ձեր ասած դիտողությունը շատ երկար քննարկել ենք մեր կոմիտեների և աշխատանքային քննարկումների ընթացքում, այդ դիտողությունը հաշվի ենք առել։ Մենք միևնույնն է, որևէ ուրեմն կարգավորման դեպքում որևէ հնարավորություն չունենք այս 1-2 ամսվա այդ լագը փակելու համար, այսինքն մենք հիմա արտահերթով սա տանում ենք ընդունելու և անմիջապես դրանից ընդունվելուց հետո դա 15-20 կամ 1 ամսվա ընթացքում է, բայց մենք այդ լագը չենք կարողանում որևէ ձևով փակել։ Հետին թվով, եթե որևէ ժամկետ դնենք դիցուք դեկտեմբերի 1-ը 2021 թվականի, միևնույնն է, մենք ապացույց չենք ունենալու դեկտեմբերի 1-ից, օրինակ, մինչև օրենքի ընդունումը, ասենք հունվարի 15-ը կամ հունվարի 31-ը, ինքը այդ ժամանակասարքել, թե դրանից հետո։ Հենց այսինքն այդ օրթոֆոտոների, չէ, օրթոֆոտոները իրենք մինչև այդ ժամանակն են, այդ ժամանակը արձանագրված շինություններն են։ Մենք ինչ ենք հիմա ասում օրենքի ընդունումից հետո 2 ամսվա ընթացքում 21 թվականինը, որովհետև մենք հստակ 21 թվականի միայն այդ ժամանակահատվածի բաներն ենք ուզում, ապօրինի շինարարությունները, որովհետև մենք 21 թվականի տարբեր հատվածներում ենք լուսանկարահանել, օրտոֆոտոները արել, այսինքն ատեղել կան որոշակի համայնքներ, գյուղեր, որտեղ օրինակ 2021 թվականի ապրիլից հետո ֆիքսված չի։ Ինչը ֆիքսած չի։ Ֆիքսված չեն ապօրինի կառույցները, այսինքն մենք ասում ենք եկեք այդ օրինականացրեք, այն ինչ որ ունեք 2022 թվականի դիցուք մարտի 1-ից հետո, այդ 2 ամսվանից հետո որևէ շենք, որ կառուցվում է, արդեն քան կներեք, բայց այս 4 ամսվա ընթացքում կարելի է 10 հարգանի շենք կառուցել 100 հատ։ Այսինքն հիմա մենք փաստորեն հիմա մի հատ սենց այս մեր քննարկումով մի հատ հավոր մեծ խթան ենք տալիս, որ բոլորը հիմա ամեն ինչ թողեն գնան ապօրինի շինարարություն անեն, սենց բան ո՞նց կարելի անել, ո՞նց սենց թե նենց կանեն, չի կարելի տենց բան անել, լավ հերիք չի, ես ցիկլից մենք բան անենք, օրենքը կա, հասկանում եմ, բայց այդ օրենքին կարելի է նոր ենք ընդունելիս տալ ինչ-որ բան, հետադարձ ուշ տալ, այսինքն մենք հիմա իբր պայքարում ենք ապօրինի շինարարություն, բայց ես ձեզ երաշխավորում եմ, որ առաջիկա ձեր նշած 3 ամսվա ընթացքում աննախադեպ մեծ ծավալի ապօրինի շինարարություններ կսկսեն Հայաստանում, չի կարելի տենց բան անել, հետևաբար լուծումը կթեք, համեցեք պան Խաչատրյան։ Իսկ եթե փորձենք այդ օրինականացման համար վճարները նույն օրենքով շատ բարձրացնենք, այսինքն եթե 20 օր հետո պետք է ուժի մեջ մտնի, օրինականացման յուրաքանչյուր քառակուսի մետրի համար ենթադրենք հիմա վճարում են X, դարձնենք 50X, որ նաև այս ժամանակահատվածում մեկը հաշվի տեսնի իրան ընդհանրապես հարմար է,
եթե պետք է գա օրինականացնելու սրանից 45 օր հետո, բեր այդքան մեծ վճար կատարի։ Մեր կարգավորումներով նաև մեր կարգավորումները թույլ չեն տալիս, որ ապօրինի շինարարությունը քանդվի, կասեցվի։ Համեցեք, պարոն Թոմաս։ Շնորհակալություն, այս հարցը քննարկելու ժամանակ, պարոն վարչապետ, մենք այս տեղյության ինչին եզրահանգեցինք, որ այս երկու ամիսը, որը որ այս կարգավորումներով բաց է մնում, այսպես ասված, այդ երկու ամսվա ընթացքում մենք պետք է խնդրենք համայնքային իշխանություններին և տեսչական մարմիններին ակտիվ աշխատանքներ տանել, և այս երկու ամսվա ընթացքում առավել ուժեղացված ռեժիմով հսկողություն սահմանել, որպեսզի դրանից խուսափենք, և եթե մենք կարողանանք այս ռեժիմը պահպանել, միգուցե այս ճանապարհով ավելի ճիշտ լուծում ստանանք, բայց եթե հնարավորություն կա իրավական այլ լուծումների, նաև դա քննարկենք։ Շնորհակալություն։ Դե եթե նտեղ բանալի բառ է, եթե կարողանանք, եթե չկարողանանք, համեցիք։ Մեծ արգո պարոն վարչապետ, իսկապես շատ ենք փորձել լուծումներ գտնել և այս պատճառով, որ հիմա մենք փորձենք էլի քննարկումների ժամանակ կորցնել, ավելի վտանգավոր է լինելու, քան եթե, ինչպես ես իմ խոսքում ավարտական նշեցի, որ հնարավորինս հրատապ խնդրում ենք դրա համար աջակցել նաև այս նախագծին, որպեսզի մենք հնարավորինս հրատապ անցկացնենք և նույնիսկ կարող է չհասնենք հունվարի 1-ին, եթե մենք ճիշտ այսօրվա գրած ժամկետներով անենք, առաջիկա օրերին սա կարողանանք նաև քաղաքական մեծամասնության աջակցությամբ հասցնել ազգային ժողով և լուծում տալ, շատ ավելի շուտ կլինի այս օրենքի ուժի մեջ մտնելը, քան նույնիսկ եթե ժամկետ նշենք, ասենք հունվարի 1-ը։ Դե շատ լավ, համաձայն եմ ձեզ հետ, եկեք ուրեմն հետևյալը անենք, անհետաձգելի ճանաչենք օրենքի նախագիծը, ազգային ժողովի մեր գործընկեր ներգրաված են եղել քննարկումներին, առավել ևս որ ներգրաված են եղել, խնդրենք արտահերտ նիստ հրավիրեն, արագացված ընթացակարգով այս օրենքը ընդունեն, և բայց այս ընթացքում էլ նաև նախագծի հեղինակները թող այս մեր բարձրացված մտահոգությունները ինչ-որ ձևով հասցեագրելու, լուծելու միջոցներ գտնեն, ոստիկանությանն է խնդրենք, որպեսզի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար մեր մարզպետներին խնդրենք, որ քաղաքապետերի հետ բոլոր հետ կոմունիկացնի տեսչական մարմինը մեր քաղաքաշինության, որպեսզի այդ բանը հնարավոր բռնկումը կարողանանք վարչական խիստ միջոցներով, վարչական խիստ միջոցներով կանխել և առաջիկա եկեք բան անենք, ուրեմն, եկեք հարցի կարգավորման, այսպես ասած, օպերատիվ շտաբ ձևավորենք, որ ամենօրյա ռեժիմով բոլոր համայնքներից տեղեկատվությունը ստանա, ոստիկանությանն էլ ու տեղական ինքնակառավարման մարմիններին էլ բան անենք, քաջալերենք, որպեսզի թույլ չտան, որպեսզի ասենք աջապնյակ երկու տեղի ունենա այս ընթացքում, եթե նույնիսկ տեղի ունենա, հակագործողություն արդյունքով էլ աջապնյակ է, ուղղակի պետք է տրակտորը դնել և կասեցնել այդ ապօրինի գործողությունը, համեցիք։ Պարոն վարչապետ, բոլոր ձեր թվարկված գործողությունները ըստ էության այն խումբը, որ զբաղվում էր այս աշխատանքներով, քննարկել է այդպիսի օպերատիվ շտաբ կա նաև լուսաբանման համար, որովհետև մենք մեր քաղաքացիներին այդ ժամանակում պետք է կոչանենք բերեն օրինականացման, եթե չբերեցին օրինականացման, իրենք են խնդիրներ ունենալու իրենց կարծիքի հետ կապված։ Մենք այս քննարկումները այս թեմայի հետ կապված պահել ենք այդպես խիստ գաղտնիության պայմաններ, որպեսզի ինֆորմացիա դուրս չգա և ըստեղության դուրս չի եկել, և որոշել ենք, որ այս քննարկումից անմիջապես հետո և արտահերթը նախաձեռնենք ազգային ժողովի և մեր գործընկերների հետ, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության և համայնքների օպերատիվ հսկողություն իրականացնենք և տեսչական մարմիններ։ Շատ լավ, դե ուրեմն եկեք կարակ փորձենք անենք, բայց այս բոլոր պրոբլեմները իհարկե կան, պետք է շատ օպերատիվ լինել, որ հակառակ էֆեկտ չստանանք։ Ուզում եմ նաև ընդգծել հետևյալը, որ կան սա կարևոր է նաև, որ տեղական ինքնակառավարման մարմինների գույքային հարկի, գույքահարկի բազան էականորեն բարձրանալու է, և սա նույնպես շատ կարևոր գործոն է, որպեսզի տեղական բյուջեների աջակցություն, տեղական բյուջեների մեծացման գործա, և նաև քաղաքացիները, որոնք նաև դիմում են մեզ հատկապես Երևանում, որ ունեն այդպիսի շինություններ, անշարժ գույք և արգուված արկանելու հնարավորություն փաստացի չունեն, նաև նրանց համար այդ հնարավորությունը կստեղծվի։ Շատ լավ, եկեք ուրեմն արագ գործենք, ազգային ժողովի մեր գործընկերների հետ պետք է պայմանավորվել, համեցեք, պարոն Թոմաս։
Շնորհակալություն, պարոն վարչապետ, կուզենայի եւս մեկ անգամ մեկ փաստ մատնացույց անել, որպեսզի մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն էլ ուշադիր լինեն այս հանգամանքին։ Դա 2021 թվականին կառուցված ինքնակամ շինություն է, սրա մասին մենք արդեն խոսեցինք, բայց եւս մեկ անգամ նշեմ, որ 21 թվականի կառուցված ինքնակամ շինությունների համար արագ ընթացակարգով ընդունելու են կառավարության որոշում, որտեղ նշվելու է, թե ինչ ընթացակարգով են դրանք հաշվառվելու։ Եվ միայն այն շինությունները հետագայում կօրինականացվեն, որոնք որ այս ընթացակարգով հաշվառում կունենան։ Այսինքն ուշադրությունը հրավիրենք քաղաքացիներին, խնդրենք, որ իրենք իրենց մոտ ինվենտարիզացիան են, այսպես ասված, եւ կառավարության որոշումը ընդունումից հետո անմիջապես դիմեն հաշվառման։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Իհարկե ոլորտը ամենա չկանոնակարգվածներից է դեֆակտո, եւ սա շատ կարեւոր է, որպեսզի նաեւ մեր բնակավայրերի քաղաքաշինական նկարագրով երկարաժամկետ ռազմավարական առումով զբաղվելու հնարավորություն լինի։ Պայմանավորվենք այդպես, ուրեմն, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, այդ բա մյուս անհետաձգելի ճանաչելու որոշում եւ այլն արդփաթեթի մեջ ունենք, այո։ Հա՞։ Շատ լավ։